Եթերում լորու մարզպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Անցնող շաբաթն աչքին կավ մարզի բազմաթիվ համայնքների ղեկավարների հաշվետվություններով, թվում է նախորդ տարվա ավարտից երկու ամիս անց տեղի ունեցող հաշվետվություններն արդեն ուշացած են։ Սակայն երկրի վիճակագրական ծառայությունը հենց այս օրերին է վերջնականապես ամփոփում 2014 թվականի վիճակագրական տարին, ինչի արդյունքում ակնհայտ են դառնում առաջընթացն ու բաց թողումները։ Եվ այսպես սպիտակ։ Բաց թափանցիկ և տեսանելի աշխատանք բոլորի համար, ահա այսպես բնութագրեց լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը համայնքների ղեկավարների հաշվետվությունը։ Նա կարևորեց այն հանգամանքը, որ հաշվետվության շնորհիվ հասարակությունն իրազեկվում է համայնքում կատարված և կատարվելիք աշխատանքների մասին։ Այս անգամ հաշվետվությունը ներկայացրեց Սպիտակի քաղաքապետը, ով հանգամանալից ներկայացրեց բյուջեի կատարողական ու եկամտահարկերի հավաքագրման աշխատանքները։ Ասպանության ծախսեր ամբողջության ծախսեր են, հա առաջի տեղն է և ակնությունց հետո այդպես է շարունակում։ Որոշը հայտնի է, որ մեզ համար շատ կարևոր են թե ծախսային, թե եկամտային մասը, բայց երբ որ խոսքը վերաբերվում է համայնքի վարչական տարածքում հավաքվող սեփական եկամուտներին, ապա մեզ դա չափից դուրս շատ է հետաքրքրում, որովհետև տարին է շարունակ մեր 113 համայնքներում սեփական եկամուտների հավաքագրման մակարդակը երբեք մեզ չի գոհացրել։ Բայց ինչպես տեսակ, Սպիտակ քաղաքը այդ առումով օրինակելի համայնք է, և ես ուզում եմ իմ քոնի շնորհակալությունը հայտնել առաջին հերթի հարկատուններին, ովքեր պարտաճանաչ իրենց հարկերն են վճարում, այսինքն ձեզ, երկրորդ հերթին անպայման ավականուն և համայնքի ղեկավարին, որովհետև սա ճիշտ աշխատանքի դեպքում է միայն իրականություն դառնում։ Գրեթե բոլոր հարկատեսակների գծով Սպիտակ քաղաքում բյուջեի կատարողականը եկամուտների հավաքագրման առումով 100% է և ավելին։ Սա լորու մարզպետի գնահատականն է, ում համար Սպիտակը հավաքագրումների առումով օրինակելի քաղաք է։ Նրա խոսքով համայնքը պետք է ունենա իրատեսական բյուջե, միայն այս դեպքում է հնարավոր 100%-ով կատարողական ապահովել։ Ինչ վերաբերում է համայնքիների մյուս խնդիրներին, ապա ըստ Նալբանդյանի, եթե պետությունն ապահովում է իր պարտավորությունները, ապա այստեղ էլ հնարավոր է շոշափելի արդյունք գրանցել, թեև կան խնդիրներ, որոնք ավելի մեծ ներդրումներ ու ջանքեր են պահանջում։ Ուղղական փոքր համայնքներ ունեն, որտեղ սեփական եկամուտների կատարողականը շատ ավելի ցածր է, որը մեզ չի կարող չանհանգստացնել։ Եվ պետություն համայնք համագործակցությունը երևում է հենց նաև այս գործընթացից։ Եթե պետությունը 100%-ով իր պարտականությունները կատարում է, բնականաբար համայնքները պարտավոր կատարել։ Իհարկե, Սպիտակում նախորդ տարիների համեմատ առկա է դրական տեղաշարժ, սակայն մարզպետը չմոռացավ խոսել նաև այն խնդիրների մասին, որոնք դեռևս չեն հանգուցալուծվել։ Նա հույս հայտնեց, որ առաջիկայում արդեն այդ խնդիրների լուծման համար ևս լուրջ աշխատանքներ կիրականացվեն, ու համայնքում առկա խնդիրների թիվն աստիճանաբար կնվազի։ Արմինե Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Հաշվետվություն է ներկայացրել նաև Ալավերդու քաղաքապետ Արտավազդ Վարոսյանը։ Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում նորագույն տեխնոլոգիաների օգնությամբ ներկայացվեց կատարված աշխատանքները։ Վերջին 10 տարիների ընթացքում համայնքի բյուջեի ընդհանուր դինամիկան կայուն աճել է ինչպես պետական դոտացիան, սեփական եկամուտների պլանային ցուցանիշը, այնպես էլ բնապահպանական հատկացումը։ Սեփական եկամուտների հավաքագրման պլանային ցուցանիշը կազմել է 80 միլիոն դրամ, 107% կատարողական։ Հարկային եկամուտները լիովին բավարարել են նախատեսված ծախսերն իրականացնելու համար, սակայն համայնքի 1400 հարկատունները հարկեր չեն վճարում, նրանց ուղիղ կեսը քաղաքից բացակայում է, մյուս կեսը հարկերից խուսափում է հնարավոր բոլոր տարբերակներով, ժառանգություն չճանաչելով և այլն։ 2015 թվականի կարևորանելիքներից մեկ այդ հարկատուներին հարկային դաշտ բերելն է։ Անդրադառնալով բյուջեի ծախսային մասին, քաղաքապետը նշել է, որ հաշվետու տարում նախորդի համեմատությամբ ավելացել են արտադպրոցական, նախադպրոցական և մշակույթի ոլորտին համայնքային բյուջեին տրվող դրամական միջոցները։ Համայնքին մեծ աջակցություն է կապիտալ ծրագրերի իրականացման համար նպատակային հատկացումները։ 2014 թվականին համայնքը լորու մարզպետանից ստացել է 154 միլիոն դրամ, վերանորոգվել են տանիքներ, ճանապարհներ, իրականացվել են այլ աշխատանքներ։ Համայնքային բյուջեով ամենախոշոր շինարարական ծրագիրը եղել է Էնգելսի զբոսայգու հիմնանորոգման աշխատանքների առաջին փուլը։ 2014 թվական Ալավերդիում եղել է ակտիվ մշակութային տարի, կազմակերպվել է Թատերական լորի 22-րդ միջազգային փառատոնը։
Խոսելով քաղաքապետանի կողմից իրականացվող սոցիալական ծրագրերի մասին, քաղաքապետը նշել է, որ 2014 թվականին շարունակվել են ավանդական դարձած ծրագրերը. Սնունդ հղիներին, մանկական ճամբարների և մեծահասակների առողջարանների ուղեգրերի տրամադրում, սնունդ մանկապարտեզների երեխաներին ու այլ ծրագրեր. 2014-ին իրականացվել է Ալավերդիների անվճար բուսհետազոտությունների ծրագիրը, որի համար բնապահպանական հատկացումներից հատկացվել է շուրջ 6 միլիոն դրամ, 3 միլիոն դրամի էլ դրամական օգնություն է տրամադրվել սոցիալապես վատ պայմաններում ապրող ընտանիքներին, 3 միլիոն դրամի չափով էլ օժանդակել է առաքելություն Հայաստան բարեգործական ճաշարանի գործունեությանը։ Եվ սոցիալական քաղաքականության ոլորտում բավականին կարևոր եւ մեր քաղաքի հասարակության կողմից ընդունված և ավանդական դարձած ծրագրեր են կարել և նաև նոր ծրագրեր են ներմուծել 2014 թվականին։ Աղթալայում նույնպես բազմաթիվ ծրագրեր են իրականացվել նախորդ 2014 թվականին, այս մասին քաղաքապետը ներկայացրել է իր հաշվետվության ընթացքում, որին ներկա եղել նաև մարզի ղեկավարը։ Աղթալա համայնքի վարչական բյուջեն 2014 թվականին կազմել է 53 միլիոն 204 հազար դրամ, իսկ ֆոնդային բյուջեն 3 միլիոն 158 հազար դրամ։ 2014 թվականին համայնքը բնապահպանական վճարներ ևս ստացել է, որը կազմել է 4 միլիոն 611 հազար դրամ։ 2015-ին համայնքը բնապահպանական սուբվենցիաներ չի ստանա։ 2013 թվականին լեռնահաստատման կոմբինատը իր փոխանցումները կատարել է հունվար ամսին, 2014 թվականի հունվար ամսին, այդ իսկ պատճառով բնապահպանական վճարներից մենք օգտվենք 2016 թվականին։ 2014 թվականին հարկերի հավաքագրման փաստացի կատարողականը կազմել է 79%, արդյունքը գոհացնող չէ և քաղաքապետարն ու պատրաստվում են անպարտաճանաչ հարկատուների հարցը լուծել հարկադիր գանձման տարբերակով։ Քաղաքապետ Հայկ Խաչիկյանը նշեց, որ դեռևս նախորդ տարվանից սկսվել է Աղթալայի նախկին պահածոների գործարանի այժմ միայն շինության վերականգնումը, որը ծառայելու է որպես անդրադարձ։ Այժմ շինարարությունում ընդգրկված են և ժամանակավոր աշխատանք ունեն Աղթալայի 30 բնակիչ։ Կառուցումից հետո արդարաց արդեն գործարկումից հետո կաշխատեն թվով 50-60 աշխատողներ, որոնց 10 մոտորապես կլինեն կանայք, մնացածը տրամադրիկ։ Քաղաքապետի հաշվետվությունից հետո իրականացված աշխատանքներին իր գնահատականը տվեց մարզպետն Ալբանդյանը։ Ձեզ կհորդորեմ և կխնդրեմ, որ նման հարցերում անընդհատ ակտիվ լինեք, թե ձեր հարցերով, թե ձեր առաջարկություններով, որովհետև բաց ու թափանցիկ աշխատանքը միայն հաշվետվություններ ներկայացնելը չի, նաև առաջարկություններ և դիտողություններ լսելն է, որովհետև համոզված եմ, որ տարվա ընթացքում դինում են նաև հաջողություններից բացի, նաև որոշ թերություններ և դրա մասին պիտի բարձրաձայն ենք։ Եվ անցել են այդ ժամանակները, որ թերությունները մենք դիկոցկենք, թաքցնենք, չխոսենք դրա մասին։ Վերջում Աղթալայի բնակիչները մարզի ղեկավարին նաև հարցեր ուղղելու հնարավորություն ունեցան։ Հարցերի մի մասը վերաբերվում էր աշխատանքի տեղավորմանը և ԼՀԿ-ի գործունեությանը։ Նիստի վերջում մարզպետը հանդիպում ունեցավ և բնակիչների կողմից բարձրացված ԼՀԿ-ի հետ կապված հարցերը քննարկեց կոմբինատի ղեկավարության հետ։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ԺԱՄ։ Լոռու մարզպետի հանձնարարականով փոխմարզպետ Տիգրան Բադոյանը մարզպետանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչության ներկայացուցիչների ուղեկցությամբ եղավ Ստեփանավանի տարածաշրջանի մի շարք համայնքներում և մասնակցեց համայնքապետերի հաշվետվություններին։ Յուլաքարա, Քոբարցի, Վարդավլուր, Կուրթան համայնքների ղեկավարները ներկայացրին սեփական եկամուտների հավաքագրման գործընթացին վերաբերող բոլոր ցուցանիշները ըստ հիմնական հարկատեսակների։ Համայնքապետերը խոսեցին նաև առկա խնդիրներից, բաց թողումներից և 2014-ի ձեռքբերումներից։ Հաշվետու տարում վերնշված համայնքներում իրականացվել են մի շարք ծրագրեր, թե պետական աջակցությամբ, թե մարզպետանի նախաձեռնությամբ, նաև լուծում են տրվել օրախնդիր բազում հարցերի։ Հրատապ ծրագրերի միջոցով նույնպես այս տարածաշրջանում զգալի աշխատանքներ են տարվել, վերանորոգվել են ճանապարհները, վերակառուցվել համայնքային կենտրոններ, նորոգվել դպրոցների տանիքներ, փոխվել ջրագծեր, կոյուղատար խողովակներ։ Հաշվետվությունների ընթացքում խոսվել է նաև 2015-ի գերակա ծրագրերից։ Պարոն Արտուն Ալբանդյանի և մոտեցումն է, որպեսզի հասարակության անդամները մասնակից լինեն համայնքում իրականացվող ուրեմն գործընթացներին անմիջապես և հնարավորություններ ունենան ուղղելու իրենց հարցերը։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի անցյալ շաբաթ Լոռու մարզ կատարած աշխատանքային այցը 3-րդ բանակային կորպուսում իրականացվող աշխատանքներին ծանոթանալու ցատ ուներ նաև այլ նպատակ։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հանդիսույթների դահլիճում նախարարը Անդրանիկ Օզանյան ոսկե մեդալ է հանձնել գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանին։
Վանաձորի Գրիգոր Նարեկացի առաջնորդանից եկեղեցու հանդիսությունների դահլիճում բանակ հասարակություն եկեղեցի եռամիասնության ամրապնդման գործում ունեցած նշանակալի վաստակի համար նախարար Սեյրան Օհանյանը պաշտպանության նախարարության ոսկե մեդալ հանձնեց Գուգարաս թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյան։ Հենց այսօրվա խորհուրդը հաշվի առնելով պարգևատրել բանակի օրվա կապակցությամբ եւ նաեւ զորավար Անդրանիկի Ծննդյան օրվա կապակցությամբ Անդրանիկ Օզանյան մեդալով, որը պաշտպանության նախարարության գերատեսչական նման ուշադրության սրբազան հայրն արժանացել է հայրենասիրական ու հայրենաշինական երկարամյա գործնեության համար։ Թեմական առաջնորդն ու թեմի հոգևորականները մշտապես զինվորների կողքին են, նրանց ներգրավելով հոգևոր ու աշխարհիկ տոներին, մասնակցելով նրանց հայրենասիրական դաստիարակության սրբազան գործին։ Արևմտյան Հայաստանում ծնված մանկությունն ու պատանեկությունն այնտեղ անցկացրած եւ միայն հասուն տարիքում Հայաստանը գտած աշխարհի կանվամբ Հայկ Չուլջյանի համար հայրենասիրությունը լոկ խոսք չէ։ Անդրանիկ Օզանյան մեծ զորավարի անունը կրող շքանշանը փակցնել իմ կրծքին, կրել այն ինձ համար պատիվ է։ Ինչպես պատիվ է հիշատակությունը բոլոր այն զորավարների, ովքեր պետականության համար իրենց կյանքը չխնայեցին։ Այն պետականության, որ 600-700 տարի չկար եւ կորցրել են։ Անդրանիկ զորավար կասենք, ասեք Սերով աղբյուր, ասեք Հրայր դժող, ասեք Գևոր Չավուշ, Սեպաստացի Մուրադ ասեք, Գարեգին Նժդեհ ասեք, Մախլուդո Սմբատ ասեք, որքան ունենք, ասեք ու խոնարհվեք նրանց առջև։ Սեպու սրբազանի նախաձեռնությամբ թեմում ակտիվորեն իրականացում են եկեղեցաշինական ծրագրեր։ Թեմն է հոգում բազում գեղարվեստական խմբերի գործնական ծախսերը, փրկելով նրանց փակվելու վերահաս վտանգից։ Բարեգործական ճաշարան, անապահով խավերի համար սոցիալական այլ ծրագրեր, մատաղսերնդի հայեցի ու հայրենասիրական դաստիարակություն, որն իրականացվում է ինչպես թեմի ամառային ճամբարներում, այնպես էլ դպրոցներում ու մանկապարտեզներում։ Վերջին տարիներին Ռուսաստանաբնակ լոռեցների միջոցներով նաև կարիքավորներին բնակարանով ապահովելու ծրագրեր։ Այս եւ այլ բարեգործական ծրագրերի մասին խոսեց հանդիսույթին հրավիրված մտավորականները, մարզային, պետական ու համայնքային իշխանությունների ներկայացուցիչները։ Սրբազանը արժանի է եւ սրբազանի դերը եւ նշանակությունը հատկապես այս օրերին մեր երիտասարդությանը եւ բոլորին շատ է հարկավոր, որովհետեւ սրբազանի հետ հատկապես վերջին տարիներին մեծ ուշադրություն է դարձվում ռազմահայրենասիրական դաստիարակությանը, որը մեր բանակի, մեր կյանքի համար շատ պետք է այս օրերին։ Հանդիսույթը հայրենասիրական երգերով եզրափակեց թեմի դպրաց դասի քառաձայն երգչախումբը։ Հրաչապապինյանը Լիդիորչյան, Մարսպետրանի ժամ։ Անցած շաբաթ Մարսպետանում կազմակերպվել էր հանրային քննարկում M6 Վանաձոր Ալավերտի Վրաստանի սահման միջվետական ճանապարհի վերանորոգման ու բարելավման ծրագրի բնապահպանական ռիսկերի ու խնդիրների վերաբերյալ։ Քննարկումն անցերկացվում տրանսպորտի և կապի նախարարության ՑԻԳ-ի, Արցախյան ինստիտուտ ընկերության, Լոթի ինժիների ընկերության, Մարսպետանի ներկայացուցիչների առանցքային համայնքների ու շագրգիր կառույցների ղեկավարների մասնակցությամբ։ Լորոփող մարզպետ Արսեն Դարփինյանը ողջունեց հյուրերին ու նշեց, որ ճանապարհի անբարեկարգ վիճակը մշտապես եղել է մարզպետանի ուշադրության կենտրոնում։ Իրավիճակը բավականին մտահոգիչ է եւ մարզի համար չափազանց կարեւոր, ավելացրեց նա։ Կենսական նշանակության ծրագրի իրագործման մեկնարկի արդյունավետության վերաբերյալ համայնքների ղեկավարներին եւ շահագրգիռ կառույցների ներկայացուցիչներին փող մարզպետն առաջարկեց հանդես գալ առաջարկություններով, ակտիվորեն բարձրաձայնել հնարավոր եւ հուզող բոլոր այն խնդիրները, որոնք կարող են առնչվել ճանապարհի կառուցմանը։ Նախագծային փուլումա ծրագիր է, ըստ ներկայացնողների, որ այսօր կայացավ ծրագրի նախագծի հասարակական քննարկման առաջի փուլը, էտապներով պետք է մասնի ներկայացվեց եւ շնորհակալ ենք, որ արդեն սկսվել է աշխատանքները։ Աղցախյան ինստիտուտ ընկերության փոխտնօրեն Տիգրան Մեսրոպյանը ծրագրի մասին խոսեց Բովանդակալից, անդրադարձավ հիմնական խնդիրներին եւ կատարված ուսումնասիրություններին։ Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ճանապարհի վերականգնման եւ բարելավման ծրագրի պայմանագրային պատվիրատումը Եվրոպական ներդրումային բանկը կազմակերպիչը Հայաստանի Հանրապետության տրանսպորտի եւ կապի նախարարությունը։ Ծրագրի խորհրդատուն Լոթի ինժեներանգերությունը բարելավել ճանապարհի տեխնիկական բնութագիրը, այն համապատասխանեցնելով միջպետական ճանապարհի նախատեսված հայաստանյան նորմերին։
ուշադրության կենտրոնում պահելով ճանապարհի անվտանգությունը։ Վերջինս նաև կառավարության կողմից ճանաչվել է որպես գերակշռ՝ դյուրացնել գյուղական համայնքների մուտքը դեպի շուկաներ և սպասարկման կենտրոններ։ Այսպիսով նաև առևտրաշրջանառությունը մեծացնել, սրանք ծրագրի նպատակներն են։ Հանրային լուսումները մենք անցկացնում մարզ կենտրոնում, որտեղ ճանապարհը անցնում է Լոռու մարզի մոտավոր 26 ազդակիր համայնքներով, որոնք ուղղակիորեն օգտվելու են տվյալ ճանապարհի բարելավումից և որը զգալի մեր հետազոտությունների համաձայն զգալի մեծ ազդեցություն է ունենալու ճանապարհ և ազդակիր համայնքների և միջպետական հարաբերություն ապրանքաշրջանառության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության համար տնտեսական զարգացման գործում։ Բնապահպանական հարցերով մասնագետ Վիկտոր Բախտամյանն էլ խոսեց ծրագրի իրագործման ընթացքում հնարավոր ակնկալվող բնապահպանական և սոցիալական խնդիրներից։ Բնապահպանական ռիսկերը բացահայտելու նպատակով նախնական վերլուծություն է իրականացվել, կձեռնարկվեն նաև քայլեր դրանք նվազեցնելու ուղղությամբ։ Վանաձոր Բագրատաշեն միջպետական ավտոճանապարհի բարեկարգման կարիքը մեծ է, երթևեկելն էլ բազմաթիվ վտանգներով լի։ Հաճախ են լինում քարաթափումներ ու սողանքներ, ճանապարհը բավականին նեղ է և բարեկարգումն էլ կենսական անհրաժեշտություն։ Այս կարծիքին են նաև համայնքների ներկայացրել կայացուցիչները։ Ես երթևեկում եմ Օձուն, հիմնականում Վանաձոր ճանապարհը, և տեսանելիությունն ավար և ճանապարհն շատ վատ։ Ներկաները հարցրել ունեին, որոնք վերաբերում էին այլ ընտրանքային շրջանցիկ ճանապարհների շահագործմանը, ինչպես նաև ճանապարհահատվածին հարակից տարածքներում գործող սպասարկման օբյեկտների հետագա գործունեությանը, բնապահպանական խնդիրներին և այլն։ Բանախոսների կողմից տրվեցին սպառիչ պատասխաններ։ Ինչ վերաբերում է ծրագրի ֆինանսական մասին, ներկայացուցիչների խոսքով վաղ է խոսել, քանի որ այժմ ընթանում է հանրային լսումների փուլը։ Անահիտ Կաբետյան, Տիգրան Բարսեղյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Գուգարքի տարածաշրջանի Ձորակյուղ համայնքում 2014 թվականն առանձնացավ երկու խոշոր շինարական աշխատանքներով։ Գյուղի համար կառուցվեց նոր ճանապարհ, հիմնանորոգվեց մանկապարտեզի շենքը։ Այս և համայնքային մնացած նորությունները մեր թողարկման համայնքային լուրեր բաժնում։ Ձորագյուղ փոքրիկ այս համայնքը վերջին 20 տարում մնացել էր մի տեսակ հպարտ մենակության մեջ։ Ճանապարհներից թվում էր ոչ այնքան հեռու բնակավայրը խնդիրներ չպետք է ունենար, սակայն Ձորագե Տավան Ստեփանավան երբեմնի բանուկ ճանապարհի քայքայվելուց հետո գյուղը գրեթե կտրվել էր արտաքին աշխարից և այստեղ հասնելը մեծ համարձակություն էր պահանջում վարորդից։ Նախկինում Ձորագյուղ գնում էին միայն Ստեփանավան-Թումանյան ճանապարհով։ Ճանապարհը խորհրդային տարիներին մշտապես նորոգվում էր, քանի որ Թումանյան կայարանում էին գտնվում Տաշիրի և Ստեփանավանի շրջանները սպասարկող բազաները, պահեսները, որոնք մշտապես ապրանքներով համալրվում էին երկաթուղու միջոցով։ Անկախության տարիներին Թումանյան կայարանը կորցրեց իր նախկին նշանակությունը, ճանապարհներն էլ շարքից դուրս եկավ ու չնորոգվեց։ 3 տարի առաջ էլ այդ ճանապարհին, որը Ձորագյուղ հասնելու միակ ուղին էր, սողանքային երևույթներ նկատվեցին՝ սելավների բերուկներ ու քարաթափումներ։ Խնդիրը լուծվեց նոր ճանապարհի կառուցումով։ Նախորդ տարի կառավարությունը որոշում ընդունեց, որով պետբյուջեի պահուստային ֆոնդից հատկացվեց շուրջ 50 միլիոն դրամ և ավարտին հասցվեց դեպի գյուղ նոր ճանապարհի 2 տարի առաջ սկսված և ընդհատված կառուցման աշխատանքները։ Այդ ճանապարհը սկսվել է հուլիս ամսին, վերջացել է սեպտեմբեր ամսին։ 4 կիլոմետր երկարությամբ ճանապարհը։ Ճանապարհը հողային է, կառուցվել է Խճի ավազի ծածկույթով և ապահոված է անվտանգության եզրակարերով տեղադրված են ճանապարհային նշաններ։ Նախկին ճանապարհով երթևեկության վտանգավոր մասին ձորագյուղցիներն անվերջ կարող են խոսել։ Ասում են նույնիսկ դեպքեր են եղել, երբ քարաթափումների պատճառով գյուղացիներ են տուժել։ Հիմա ոտով ենք գնում գալել, են ով էր ավտոքշը մտամ։ Սողանքից էիք վախենում էդ ձորա։ Ոչ թե վախը, մենք էնա փակված էր, բաբշի անանցանելի էր։ Դեպքեր էլ եղավ, անգամ մեքենաներ մնացին, մարդիկ մնացին տեղ, են թունելը փակվեց, ձորագեսի հոսեց։ Սողանքային տարածքում տեխնիկական միջոցների շահագործումն ու հին ճանապարհի վերանորոգումը նպատակահարմար չգտնվեց։ Ճանապարհը կառուցված է, սակայն հողային եղանակով երկար կյանք ունենալ չի կարող, ասում է գյուղապետը։ Ակնկալում են, որ կառավարությունը միջոցներ կհատկացնի նաև ասֆալտապատման համար։ Նոր կառուցված ճանապարհից օգտվում են նաև Թումանյանի տարածաշրջանի արևածագ, Մղար, Ծաթեր գյուղերի բնակիչները։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավան ամառանոցային փոքրիկ քաղաքում 4 նախադպրոցական հաստատություններ են գործում, որոնք ջերուցվում են բնական գազով։ Նախորդ տարի World Vision բարեգործական կազմակերպության և ՄԱԿ-ի միջազգային զարգացման գործակալության ծրագրերի ներդրումներով մեկնարկեց ծրագիր, որով նախատեսվում են վազեցնել ջերուցման ծախսերը։ Ծրագրի իրականացումն ընթացքի մեջ է։
Արևային էներգիայի միջոցով Ստեփանավանի այս մանկապարտեզում կունենան տաք ջուր, արդեն իսկ ձեռք են բերվել անհրաժեշտ սարքավորումները, իսկ մինչ այդ հունվարի 1-ից մանկապարտեզում գործում է ջրուցման լոկալ համակարգ, տեղադրվել են նոր պատուհաններ։ Այդ արևային կացաները այդ համակարգ տեղադրելու համար նպատակը տաք ջուրն է, որտեղ հիմա ներկայիս դրությամբ բացակայում է միայն տաք ջուրը, թե չէ բոլոր պայմանները արդեն ստեղծված են և ոչ մի անգամ նման պայմաններ չի ունեցել մեր մանկապարտեզը։ Մանկապարտեզի շենքը մինչև այս ջերուցում էր գազի վառարաններով, իսկ դրանք ննջասենյակներում շահագործելը անվտանգության կանոնների խախտում էր։ Այդ պատճառով ձմրանամիսներին մանկապարտեզի երեխաները չէին քնում։ Այս տարվա հունվարի 1-ից մանկապարտեզում լուծվել է նաև այդ խնդիրը։ Դեռևս 2014 թվականին Ստեփանավանի քաղաքապետարանում World Vision Հայաստան և ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի հետ համատեղ մշակվել է էներգակիների խնայման ծրագիր, որը նպատակ ունի քաղաքի 3 մանկապարտեզներում ներդնել ջերուցման համակարգեր։ Այս ծրագրի արդյունքում արևային էներգիայի միջոցով մանկապարտեզներում հնարավորություն կունենան տաք ջուր օգտագործելու առանց մեծ ծախսերի, իսկ ձմռան ընթացքում էներգիայի միջոցով հնարավոր կլինի նաև ջերուցում ապահովել։ Ձմռանը մենք ուզում ենք այդ համակարգը միացնել նաև ջերուցման ցանցին, եթե կլինի ավելորդ տաք ջուր, ինքը կտակացնի ջերուցման համակարգը, ոչ թե ասենք կօգտագործենք գազ կամ նման բան։ 2014 թվականի ընթացքում ջերուցման խնդիրը լուծվել է նաև արվեստի դպրոցի շենքում, նախկինում դպրոցը գործում էր նաև տնակային պայմաններում, իսկ այժմ գործում է մշակույթի կենտրոնի շենքում։ Մենք միացրեցինք մեր երաշտական արվեստի դպրոցները կապված շենքային խնդիրների հետ, հիմա արդեն ապահովված է այդ ոլորտը և հնարավոր է աշխատանքները բարձր մակարդակով կազմակերպել։ Ստեփանավանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործող նախադպրոցական և արտադպրոցական հաստատություններից այսօր ջերուցման խնդիր առկա է միայն մանկապատանեկան մարզադպրոցում։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ 2014-15 ուսումնական տարի Նաթանի հիմնական դպրոցում սկսել են 29 աշակերտով, այժմ դպրոցն ունի 31 աշակերտ, սակայն գյուղում ծնելիության մակարդակը ցածր է և տարեց տարի դպրոցի աշակերտների թիվը նվազում է։ Տարիներ առաջ դպրոցի աշակերտների թիվը հասնում էր 69 նվազման միտում, արտագաղթն է ծնելիության նվազումը։ 10 արտընտանիքները արտագաղթում են աշխատանք չլինելու պատճառով։ Դպրոցը ֆինանսավորվում է աշակերտների թվով, իսկ դա նշանակում է, որ դպրոցական շենքում մեծածավալ շինարարական աշխատանքներ սեփական միջոցներով կատարելն անհնար է, իսկ աշխատանքների կարիք կա վերանորոգման կարիք ունի տանիքը, ընդհանրապես չի օգտագործվում մարզադահլիճի մասնաշենքը։ Դպրոցը կառուցվել է անտառի փեշին, շենքը սառն է, ջերուցումը կատարվում է փայտե վառարաններով։ Այս տարի դպրոցի տնտեսումների հաշվին և բարերարի օգնությամբ վերանորոգվել են 3 զանհանգույցները։ Խիստ կարիք ունենք տանիքի վերանորոգման, դիմել ենք մարզպետարան, տեսնենք այս տարվա ծրագրի մեջ կմտցնեն արդյոք թե չէ։ Աթանը հեռավոր գյուղ է, մանկավարժ մասնագետների կարիք բնականաբար ունեցել է, սակայն խնդիրը կարողացել են լուծել դրսից մասնագետներ հրավիրելու միջոցով։ Երրորդ տարին է ես մրցույթ չեմ անցկացնում, մասնագետներով ապահովենք, Փառք Աստծո, ամեն ինչ նորմալ։ Աթանից ոչ բոլոր օրերին է ավտոբուսը մեկնում Վանաձոր, դա կախված է եղանակի ձմռանամիսներին, երբ ճանապարհները փակ են լինում, դրսից եկած մասնագետների մի մասն այստեղ են մնում մի քանի շաբաթ, տեղավորվում են բարեկամների տներում։ Աթանի դպրոցի հայոց լեզու և գրականության ուսուցիչը այստեղ է գալիս Վանաձորից։ Հայտարարությունը կարդացել էի, եկա մասնակցեցի մրցույթին և անցա արդեն երրորդ տարին։ Իսկ Աթանի Ալավերդի հասնելու համար առավել մեծ դժվարությունների հանդիպում է Անահիտ Ոսկանյանը։ Տրանսպորտի հարցն է, 3 տրանսպորտ եմ փոխում, շատ ժամանակ լինում է, որ չի լինում, գալիս եմ տաքսիով։ Աթանի դպրոցում կոմպլեկտավորված 3 դասարաններ կան, մոտ կորի գյուղախմբում ավագ դպրոցը լորուտում է։ Աթանցի պատանիների մի մասն ուսումը շարունակում է ավագ դպրոցում, իսկ շատերն էլ սովորում են Վանաձորի ուսումնարաններում։ Մանե Խլոպուզյան, Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Լորու մարզի բոլոր տարածաշրջաններից շախմատիստ շախմատիստուհիներ պայքարում են հաղթանակի հասնելու համար։ Դպրոցականների ամենամյա մրցաշարի մարզային փուլն ավարտված է, հայտնի են դարձել լավագույնների անունները։ Շախմատիստներին շնորհավորել նաև Լորու մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահը։ Առաջնությանը մասնակցել են 300-ից ավելի մարզիկներ տարբեր տարիքային խմբերով, կազմակերպիչները նշում են, որ հաճելիորեն զարմացել են մասնակիցների ակտիվությամբ։ Նման ցուցանիշ երբեք չէր գրանցվել այս մրցաշարում, նշում են նրանք։ Դպրոցականների շախմատի առաջնությունը շատ կարևոր է մեզ համար, ինչ խոսքում նշեց Լոռու մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահ մարզպետ Արթուր Նալբանդյանը, ընդգծելով նաև այն փաստը, որ շախմատը պարտադիր ուսուցվող առարկա է, ու նաև այս մրցաշարը բացահայտում է դպրոցներում շախմատ առարկայի դասավանդման մակարդակը։ Ինձ ոգևորում է այն փաստը, որ
ամեն տարի նաև գյուղական համայնքների ակտիվությունն է մեծանում։ Այս առումով մենք զգում ենք, որ շախմատը իրոք դարձել է մեր առօրյան։ Առաջնությունն անցել է համար, բայց անկողնակալ, փաստում են կազմակերպիչները։ 5 մրցաշար, որտեղ տարբեր տարիքային խմբերու մասնակիցները պայքարում էին հանրապետական փուլին իրենց մարզը ներկայացնելու համար։ Նրանցից շուրջ 3 տասնյակը կներկայացնի Լոռու մարզը հանրապետական մրցաշարում։ Իսկ այս հարցում մարզպետը մարզիկներին ավելի մեծ հաջողություն մաղթեց, քանի որ պատասխանատվությունն ու պայքարը ավելի է մեծանում, երբ ներկայացում ես արդեն ոչ թե միայն քո ընտանիքը, այլ նաև մի ամբողջ մարզ։ Արթուր Նալբանդյանը հայտնեց նաև իր համոզվածությունն այն հարցում, որ Լոռեթի շախմատիստները հաստատ լավ արդյունքներ են գրանցելու նաև առաջիկայում։ Այս համոզմունքին է նաև ֆեդերացիայի փոխնախագահը։ Հուսանք, որ մեր շախմատի շախմատիստուհիները շատ լավ հանդես կգան և կիսաեզրափակիչ առաջնությունից հնարավորինս շատ ուղեգրեր կնվաճեն արդեն եզրափակիչի մրցաշարում, որը այնտեղ արդեն խարկվելու են աշխարհի ու Եվրոպայի ուղեգրերը։ Հուսանք, որ մենք անմասն չենք մնա։ Իսկ հա շախմատիստներն էլ խոստանում են լավ պատրաստվել ու վերադառնալ միայն մատերով։ Ես էլ եմ սխալու շախմատ, որ դառնամ աշխարհի չեմպիոն։ Կփորձեմ բարձր պահել մեր մարտի պատիվը և հանդես գալ արժանգույնս։ Այսպիսով մարտի 14-ից 23-ը Լոռեթի լավագույն շախմատիստները մայրաքաղաքում կներկայացնեն Լոռի շախմատի դպրոցականների հանրապետական մրցաշարում։ Հնետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետարանի ժամ։ Շաունակում ենք թողարկումը 3 լուր 1 տեսաշարով։ Համայնքների ֆինանսիստների միավորում կազմակերպության նախագահ Վահան Մովսիսյանի կարծիքով Հայաստանում կատարվող վարչատարածքային բարեփոխումները անհրաժեշտ են, քանի որ մեր երկրում հիմա կա 999 բնակավայր, որից 915-ը համայնքներ են կազմում, որտեղ տեղական ինքնակառավարման մարմինների հիմնական սկզբունքները լիովին չեն իրականացում։ Այս պահին մեզ համար շատ կարևոր է կարողանալ յուրաքանչյուր բնակչին հասկացնել, թե սա հերթական բարեփոխման ծրագրերից մեկն է, որն ունի բավականին խորը փորձագիտական հիմնավորում։ Նրա խոսքով գյուղապետրից շատերը որոշակի դժգոհություններ են հայտնել բարեփոխումների վերաբերյալ և նշել են, թե այսկերպ իրենց համայնքները կքանդվեն։ Վատանելու դեպքում կարող է գյուղը քանդվել, որովհետև այդ գյուղապետարանում գոնե 4-5 աշխատող կա։ Հիմա, երբ մենք խոշորացնենք, այդ աշխատողներից մեկն է մնալու, սա նշանակում է այդ մարտի աշխատանքից զերկվում են։ Ասել, որ գյուղապետարանից ստացված աշխատավարձ այդ ընտանիքների գլխավոր եկամտի աղբյուրն է, ճիշտ չի լինի, քանի որ տեղական ինքնակառավարման համակարգում բարձր աշխատավարձեր գոյություն չունեն և դրանք չեն գերազանցում 50,000 դրամի չափը։ Ծրագիրը նախատեսում է, որ ներկայումս համայնքներում եղած և ռեալ ծախսող գումարները ընդհանուր համայնքի տարածքից դուրս չեն գալու։ Ասենք, եթե 5 համայնքում կա 100 միլիոն դրամ, այն շարունակում է գտնվել այդ 5 համայնքում։ Հնարավոր է, ասենք, մի համայնքում խնդիր առաջանա և օրինակի համար մյուս համայնքի, այսպես ասած, նախկին փողը ծախսվի խնդիր ունեցող համայնքի վրա, որի վերաբերյալ շատերը մտահոգություն են հայտնում, ասելով, թե փոքր համայնքներին բանտ տեղ չեն դնի և ոչինչ չի արվի։ Հիմա քննարկման մեջ հետևյալ գաղափարն է. Առաջին 5 տարում մենք համամասնությունը պահելու ենք նախկին ծախսերի համաձայն, այսինքն առաջին 5 տարին այդ համայնքն ինչքան փող ստանում է, այդքան էլ հիմա կունենա ներառյալ վարչական ղեկավարի ծախսը։ Ի պատասխան տարբեր յուղերում արտահայտած մտահոգության Վահան Մովսիսյանը հավատացնում է, որ ոչ մի բան չի քանդվելու և բնակավայրի անունն էլ չի փոխվելու, նախկին յուղերը շարունակելու են կրել իրենց նախկին անունը, բայց օրինակ հնարավոր է, ասենք, ունենանք Տաթև համայնք ու դրա կենտրոնը գտնվի Շինուհայր գյուղում, հետևաբար համայնքի անունը կարող է չհամընկնել գյուղի անվան հետ։ Համայնք և գյուղ հասկացությունները ըստ Վահան Մովսիսյանի պետք է տարբերակենք։ Համայնքը վարչատարածքային միավոր է, որի կազմի մեջ կարող է լինել մի քանի գյուղ։ Վահան Մովսեսյանը նշել է, որ չափորոշիչների մեջ կա մի կետ, որ այն համայնքները, որոնք ենթադրյալ պատկերացնում են, որ իրար հետ լավ չեն, առաջին մեկնարկային ծրագրում չեն ընդգրկվի, բայց դրանց նկատմամբ հատուկ մոտեցում կլինի հետագայում, ինչպես այդպիսի համայնքներին, այնպես էլ ազգային փոքրամասնություններով բնակեցված համայնքներին։ Նման մեկնարկային ծրագիր նախատեսվում իրականացնել նաև Լոռու մարզի Մոտկորի տարածաշրջանում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանի նախագահությամբ անցած շաբաթ տեղի ունեցած երեխաների իրավունքների պաշտպանության ազգային հանձնաժողովի նիստում նախարարը և ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հայաստանյան գրասենյակի տնօրեն Հենրիետ Արենսը ստորագրել են խոցելի երեխաների սոցիալական ներառում, այլընտրանքային խնամքի, ընտանիքի աջակցության և ներառական կրթության ծառայությունների ընդլայնում ծրագրի փոխմբռնման հուշագիրը, որն աստարարում է մեկ գլխավոր նպատակ. «Երեխան պետք է ապրի ընտանիքում»։ Նպատակն իրագործելու հստակ ճանապարհն այլ ընտրանքային ծառայությունների, խնամքի, սոցիալ վերականգնողական և այլ կենտրոնների ստեղծումն է, որոնք հնարավորություն կտան երեխային մանկատուն ուղարկելու փոխարեն պահել ընտանիքում։ Որքան էլ որ հաստատության պայմանները լավը լինեն, հնարավոր չէ դրանք փոխարինել ընտանիքում ստացած ջերմությամբ և խնամքով։ Մեր քաղաքականությունը հստակ է, Հայաստանի Հանրապետությունում կարող է և հնարավոր է, որ չլինեն մանկատներ, իր խոսքում ընդգծել է նախարարը։ Ծրագիրն իրականացնելու համար միջազգային զարգացման գործակալությունը կհատկացնի շուրջ 4 միլիոն ամերիկյան դոլար։ Տեղեկացնենք, որ մեկնարկային ծրագիրը կիրականացվի նաև Լոռու մարզում։
Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում կայացավ համայնքի ավականու 2015 թվականի առաջին նիստը, որակարգում ներառված էր 15 հարց։ Նիստին համայնքի ավականու 21 անդամից ներկա էր 11, որոնք միաձայն կողմ քվեարկեցին նիստի օրակարգային հաստատմանը։ Առաջին զեկույցով հանդես եկավ Վանաձորի քաղաքապետարանի կրթության մշակույթի բաժնի պետ Գոռ Բադյանը, ներկայացնելով օրակարգային երկու հարցերը։ Այն է՝ Վանաձոր քաղաքի երիտասարդական այգին վերանվանելուն համաձայնություն տալու և Վանաձորի արվեստի դպրոցը վերանվանելու նախագծերը, որոնք հաստատվեցին միաձայն։ Կարծիքները փոքրինչ իրարամերժ են Եղիա Մոմջյանի և Պերճ Սողոյանի նվիրված հուշատախտակների տեղադրման համաձայնություն տալու որոշման վերաբերյալ։ Քննարկվեցին նաև 2014 թվականի խուլհամրերի հունահռոմեական ըմբշամարտի աշխարհի երիտասարդների առաջնության հաղթող և ազատ ըմբշամարտի առաջնության երկրորդ մրցանակակիր Սենիկ Սերոբյանին ամենամսեր նպաստ նշանակելու խնամակալության և հոգապարտության հանձնաժողովի նոր կազմը հաստատելու մասին նախորդ որոշման մեջ փոփոխություն կատարելու, Գզարտմյանի ավանդդպրոցի տնօրեն հաստատելու, Հայաստանի խոլերի միավորում հասարակական կազմակերպությանը գույքահարկի գծով արտոնություններ կիրառելու մասին նախագծերը և այլ հարցեր։ Եթերում Մարսպետանի ժամն է և մեր թողարկման վերջին տեսանյութը։ Հայաստանի Հանրապետության տարվա երիտասարդական մայրաքաղաք մրցույթի նպատակներն են խթանել Հայաստանի մարզերի համաչափ զարգացումը, զարգացնել երիտասարդական նախաձեռնողականության, երիտասարդական քաղաքականության ոլորտում քաղաքների միջև բարեխիղճ ու գործընկերային հարաբերությունները, ինչպես տեղական ու հանրապետական, այնպես էլ միջազգային մակարդակում։ Խրախուսել Հայաստանի քաղաքային իշխանություններին տեղական մակարդակում մշակելու երիտասարդական քաղաքականության իրականացման արդիական ու արդյունավետ մոդել, ինչպես նաև նպաստել մարզերում երիտասարդական կազմակերպությունների և ենթակառույցների զարգացմանը։ 2015 թվականի տարվա երիտասարդական մայրաքաղաքի տիտղոսին արժանանալը համախմբել է Ստեփանավանցի երիտասարդներին և աշխուժացրել երիտասարդական կյանքը քաղաքում։ Ուզում եմ և ավելի քան վստահ եմ, որ նույն ոգով, ինչ որ սկսել ենք, այդ նույն ոգով պատրաստական պետք է կարողանանք շարունակել մեր հաղթանակը, պետք է լինենք առավել քան համախմբված։ Երիտասարդական մայրաքաղաքի ծրագրով նախատեսված միջոցառումների տոնական մեկնարկին մասնակցելու եկած հյուրերին Ստեփանավանցի երիտասարդները դիմավորեցին երիտասարդական մայրաքաղաքի նորաստեղծ հիմնով, ապա սպորտի և երիտասարդության նախարարության ներկայացուցիչը քաղաքապետին հանձնեց համապատասխան վկայագիրը։ Մինչև տարեվերջ իրականացվելիք մի քանի տասնյակ և բազմաբնույթ ծրագրերից մեկն են նվիրված է մեծ եղեռնի տարելիցին։ Մշակթերթի 1918 թվականի մի հոդված վկայում է, որ թուրքերը Ջալալուղլի Ստեփանավանում շուրջ 100 տեղացիներ են գնդակահարել։ Հիմա որոշել ենք այդ տարածքում 100 ծառ տնկել ի հիշատակ եղեռնագործության զոհերի, որը կիրականացնեն երիտասարդական մայրաքաղաք թիմի անդամները։ Ծրագրի թե նախապատրաստական և թե իրականացման փուլում մեծ է եղել նաև մարզային իշխանությունների աջակցությունը։ Բազմաթիվ ծրագրերն ու միջոցառումները, որոնք նախարարությունը այս շրջանակներում նախանշում է իրականացնել այս տարածքում, հաջողությամբ սակվեն և նպաստ կբերի ընդհանրապես և երիտասարդությանը և Ստեփանավան համայնքի ազգաբնակության։ 2016 թվականի երիտասարդական մայրաքաղաքի մրցույթի մեկնարկը դեռևս տրված չէ, սակայն սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության ներկայացուցիչը ցանկանում է, որ սպասվելիք մրցույթը նույնպես լարված լինի, ինչպես եղավ Ստեփանավանի դեպքում։ Կարծում եմ, որ շատ այլ քաղաքներ ևս Հայաստանի Հանրապետության մեծ ցանկություն կունենան, քանի որ բավականին աշխուժանում է կյանքային քաղաքում երիտասարդներն ավելի մեծ հնարավորություններ են ունենում մասնակցելու տարբեր երիտասարդական ծրագրերի, թե տեղական, թե միջազգային մակարդակներով, որոնք սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը հիմնականում ուղղորդում է տվյալ երիտասարդական մայրաքաղաքին։ Հրաչապապին Ալելի Դիորչյան, Մարսպետրանի ժամ։ Եթերում Լոռու Մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամ հաղորդումներ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։